այս սոխը, այնքան գծու սոխ, որ աղնել չի փրկում։ Այն օրը հետևողներից մեկը կոմենտ էր գրել՝ աղի վերանը բաց թող, աղի նայ ու սոխը կտրատի, լաց չես լինի, բայց այս սոխը ինձանից պնդաճակատ էր։ Այն օրը ավելուկը հիշում եք։ Մի մասը աղցան պատրաստեցինք, մի մասն էլ ինչ պետք է պատրաստենք, բնական է, ապուր պետք է պատրաստենք։ Սա տաքացրել եմ ու մոռացել եմ, որ տաքանում է։ Հիմա որ սոխը լցնեմ, դուք ձայնը լսեք։ Օպերատոր հերու, որ վրա չթռնի։ Հիմա սոխարած եմ անում։ Խելք չի մնացել, բաներ ենք անում։ Մենակ ես չեմ, գիտեմ, ձեզանիք շատերն են, իմ օրին են։ Մի բան ենք սկսում անել, կենցից մոռանում ենք, որ արդեն սկսել ենք։ Սոխը կարմրեց, հլը չենք սկսել նկարահանումը։ Մի հատ լավ ցածրացնեմ։ Ինչ ենք անում, բաբոս սրան ավելուկով փշեջուր է ասում։ Ինչու փշեջուր, վերջերս եմ պարզել փշեջուր բառի իմաստը, լորեցի ֆուդ բլոգերներից մեկն ասաց, ջրին փոշի տալ, որ քանի որ ալյուր են ավելացնում, փշեջուր, այդ դրանից է գալիս փշեջուր անվանումը, կա հոնով փշեջուր էր պատրաստում, իմ ջալոս 4 հոն ունեմ, մտածում եմ այս մոտորերս հոնով փշեջուր էր պատրաստենք, իպր հիվանդենք, ուտենք, հիվան ժամանակ էինք դավտում։ Սոխ կարմրեց, դնեմ մի կողմ սոխարածս, սա եմ տաքացնում, այդ հյութը, հա, ավելուկից մնացած, որտեղ դրել է սառնարան, միջի ավելուկն էլ թողնում եմ, մի քիչ սառի, որ հանգիստ կարողանա կտրատեմ։ Հիշում եմ, որ մամաս այդ ապուրը, որ պատրաստում էր, ավելուկը, որ երբոն վերջանում, մեջից համեր տակ-տակ, այսպես մատերը վառելուց, այսպես կտրատում էր։ Հիմա քանի որ մեզ մոտ սառել է, սառը տանենք, ավելի հեշտ կկտրատենք, սա մի վայրկյան դնեմ, ու այս կտրատածը հետ եմ լցնում հեղուկի մեջ, կամ ինչ արգանակ ասեմ, ինչ ասեմ սրան։ Հիմա սա հետ կտանեմ, կրակի վրա կդնեմ, սոխարացն էլ, մի քիչ ալյուր էր ավելացնում այդ սոխարացին, ընկույզը վերջում էր դնում, աղ, սև ու կարմիր տակտեղ ու պատրաստ է, շատերը բլղուր են դնում, ոսպ են դնում, ինքը հենց այդպես դատարկ ավելուկներ, ընկույզը ու մատուցում էր կացախով, սխտորով խառնած, այսպես թանձրուկի պես մի բան էր պատրաստում, թունդ, ուտելիս այդ կացախով սխտորը լցնում ենք վրան, ուտում ենք համեղ, համեղ, հիմա արագ այս ճաշի հարցերը լուծում ենք։ Սա հետ դնեմ, սա էլ հետ բերեմ, որ սոխարացն անենք, ճիշտ ալյուրով փշեջուրի փոշու մասն անենք։ Ինչ ենք անում, սրա վրա մոտավորապես մի ճաշի գդալ ալյուր էր ավելացնում, ճաշի գդալ ունենք, իկար դու, ալյուրի շեֆ է եկավ, այսօր ամեջ դրեցի, հետո շատ ուրախ, երջանիք եկա, որ սկսի իր սև գործը, առակ հետ հավաքեցի, հիմա ալյուրը կլցնեմ, ու այդ արգանակից վրան էր ավելացնում, քիչ-քիչ, մի քիչ էլ ձեր ավելացնեմ, ես սա սիրում եմ, յուղոտ, բայց ձիթապտղի յուղ եմ դնում, իհարկե, կարող եք նաև կարաքով, հիմա մի հատ շերեփ էլ, որ գտնեմ, կարողանամ գտնել, հեզական բերել դրել եմ կողքս, որ չեք ուզում գնդիկներ լինեն, քիչ-քիչ, այսպես ավելացնում եք ու խառնում եք, մինչև այսպես հյուս են չէ ասում սրան, ճիշտ եմ ասում, այդպիսի մի բան ստացվի մինչև, ու մի քիչ էլ դա էր երացնում ու ավելացնում էր ապուրին, դե այդպիսի չեմ անում, իմ օգնական, երևի սրանով ավելի լավ կլինի, ինքան եք ավելացնում ու խավիծը գիտեք չէ բաղադրությունը, այդ բա խավից ոնց եմ սիրում, խավիցն է տատիս է պատրաստում նախաճաշին, ենքան եք ավելացնում, որ խավիցի բաղադրության մի բան ստացվի ու մի քանի րոպե եպ տա։ Ու դի մաման, ինչ խելոք ես դու ես որ, ով կասի, որ դու բեկնես,
Եվի մի բաժակի չապով կամ մի գուցե պակաս, ալուրը մի ճաշի գտարգցրեցի։ Եվետ, ես խարնելու համար ուշկը գնումա։ Հիմա սա խարնելով, որ գնդեր չլինեն, գնդիկներ չլինեն։ Իմի ջանոդ, եթե ուրիշ տարբերակներ գիտեք, ավելացրեք կոմենտներում, ես էլ սովորեմ, ես էլ իմանամ, ու ոչ միայն ես, շատերը կարդում են, ինչ-որ բան սովորում ենք ի վերջո, միշտ էլ, մի քիչ եմ ջուր լցնեմ, կապեցնելով լցնում եմ, որովհետև նորմալ շերեփ չեմ գտել։ Հացրած անջատեց, մասնագետա։ Գտա շերեպը։ Չէ, լուսին։ Հառաժում կնայց, երեխեք, ախր դասավորում եք, իրանց տեղերը դրեք, որ հետո գտնեմ։ Վայ։ Ախ, դի մեզ գոխարնելը։ Ուղ, դի էս։ Ապրես։ Այո։ Չէ, այդ պետք չի։ Պետք սուշ։ Սա մի երկու րոպե, որ եփում է, կարող եք համեմունքները հիմա ավելացնել, կարմիր տակ տեղ եմ դնում, պետք է կծու լինի, չեք ուզում, մի դրեք։ Կարմիր տակ տեղ եմ դնում, սերտնում կորիանդրը պահել էի։ Մի քիչ սրանից եմ դնում, կորիանդրն էլ, ինքը չէ դնում կորիանդր, բայց ինքան լավ համ է տալիս ապուրին, սխտորի հետ է շատ լավ։ Եվ մի կես թեյ գտալից մի քիչ պակաս, ու սև տակ տեղը կդնեմ, դե խառնի, գոնը մենակ խառնի։ Հիմա այս զանգվածը խառնում եմ ապուրին, բայց քիչ-քիչ եմ ավելացնում ու խառնելով եմ ավելացնում, չէ, ավելացնում եմ ու խառնում եմ, հա, ճիշտ ասացի։ Մասա էլ արդեն այստեղից կվերցնեմ, սակը դնեմ, հա, իմա ես ենք խառնում, ես ենք խառնում, դժգով մարդ ունեք, երեխեք ուզումա գա, սկուշ, սկուշ, այդեղ լավա, այդեղ մնա երկու րոպե, այս նույն խառնիչով էլ կխառնեմ, այսպես, լավ թանձր է լինելու, ինչ կբերեմ կլսեմ, մի քիչ քինուա կդնեմ, քինուա շատ օգտակար հատիկ է, բոլոր ապուրներից մեջ դնում եմ, բլղուր էլ կարող եք դնել, իհարկե, այս ատող ես մի րոպ է, հատապետ հատքերը, էբեք, ճաշեք էլ ինչ երեխու գործա չեմ մեկ չորորդ բաժակ ու կարող եք բլգուր դնել փոխարնը, սա պարզապես ենքան լավ հատիկ է, ես սիրում եմ ապուրների մեջ, ավելուկ է հետ էր շատ համեղ է ստացվում, դա հետ կդնեմ, ունկույն էլ կտրատեմ, ախ, ավն էլ տանեմ, սա էլ առակ է եպվելու, ինդեղ դժգոհ հաճախորդ ունենք, բացումը առանց իրա այս ճաշը չի լինի, բայց շատ տաքա ու շատ ոգևորվում այնքը խառնելիս, ավելի լավա մի քիչ լացի կան խառնի, ընկույզը մի կես բուր ընկույզ, բայց սրա մեջի ընկույզները շատ համեղ են։ Ընկույզը շատ մի պշրեք, որ ատամիտակությում է ենքան համեղ է, ընկույզն էլ ավելացրեցի, հիմա կսպասեմ երկտա, գիտեք ինչ եմ անում, սխտորն էլ եմ դնում, սովորաբար ապրսարվս, սխտորը դա ասեցի, սխտորով կացախով բան էր պատրաստում, բայց քան որ մերոնցից ոչ ոք չի ուտում, ես էլ այդ սխտորով թանձրուկը աչուձախ տեղափոխելու, հոտ այս կողմ են կողտ տարածելու բան չունեմ, ինչ-որ բան ես ուզում տանես, գալի սամականպես ինձ կեմ ազարանադ,
գիտեք արդեն, չէ՞, լավ համով բաների ուտողը մեր տան ես եմ։ Ասենք երկու պճեր սխտոր, հենց կտրոր եմ մեջը, համ հոտը շատ թունդ չի լինի։ Համ էլ ուտելիս էլ արդեն մի քիչ կացախ եմ դնում մեջը, ուտում եմ, կամ էլ կիտրոն եմ ճզմում։ Ու մինչև դա եղա, սխտորը մաքրեմ, ավելացնեմ։ Ժողովուրդ ջան, ապուրի մեջի տոմատն եմ մոռացել սոխարացի։ Դուք էլ ինչպես միշտ սուսու փուս նստել եք։ Սրա մեջ կտես թե ապսեյով կտես, թե քասի ապսեյով։ Ապսեյ։ Այո, ապսեյ։ Ապսեյով ալ։ Սենց մի քանի հատ կդնեմ։ Այո, քաղցրա։ Դե։ Բայց թթու չի տվես տորտա։ Բայց լավ է ուշ քան երթեք։ Այսօր մոռացկոտ ոտքից եմ արթնացել։ Տոմատը, գիտեք ինչ կանեմ, մի քիչ սրա մեջ կլցնեմ։ Ու մի քիչ այն մածուկից կերեսնեմ։ Ախ, նայեմ, ասում ճաշի գույնն ինչ տարօրինակ, ոչ էլ շատ խանդրած գույն է։ Ասում ինչի պետք է ասենց գույն լինի։ Ո՞տո է տոմատն եմ մոռացել։ Համովա։ Մի քիչ էսպես տոմատաջուր կսարքեմ։ Մեր մեջ մնա, մարդ չի մանա։ Ու կլսեմ ճաշին, բան էլ չի լինի։ Բայց կարևորը դուք կյանքում չեք մոռանա ավելացնեք։ Այ հիմա գույնը տեղը կգա, սարա ռանգի կգա ճաշես կարքին։ Սենց բան կլինի։ Կամաց, կամաց, հիշողությունս կործանվում է։ Ահա, ասեք, որ սա ավելի ընտիր ու ավելի ախորժալի գույն ունի։ Սխտորն էլ ավելացնեմ ու պատրաստ է։ Սխտորը որ կարողանամ ավելացնեմ։ Սխտորի ինչուկի բանը ուրեք դրել։ Համովա տղես, ո՞նց էր այսօր դպրոցում։ Լավ։ Լավ, ինչ արեցիր։ Արդեն բան ամբեր բան։ Ինչ արեցիր։ Ամբեր բան։ Number one, բան է, այս ինչա։ Number one, յանի շատ բան է։ Օ, տարբեր բան է։ No, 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 number bond. It's a բանա սովորում ա, որ անունը number bond-ա։ Հա։ Ասա կարծին հայերեն ասեք, մարդ հասկանա, number bond-ըս ո՞րն ա։ Հա։ Ամքա ուտում, մարդ է կա, այսինց ընտիր բան ա հեսա ուտելու, հին հացել ունեմ 30 օրվա։ Մի հատ էլ աղը նայեմ։ Մամես, տորթի մեջ ինչ կա։ Տորթի մեջ ես նա փորձ եմ անում, շոկոլադի հատիկներն ա, chocolate chips, բան չկա, միս չկա արվես մեջ։ Հակա մի հատ տորթ կտեմ։ Միս չկա մեջ։ Ես մի հատ բան ունեմ, YouTube-ի բաժանորդ ունեմ, որ քանի տարի ա հետևում ա, երկու ալիքներն է հետևում է։ Խնդրել ա, որ ծնունդին տորթ թխեմ, երկար պատմություն ա իհարկե, ինչից ա գալիս։ Երբ է համանայեմ, աղա ուզում։ Հա, ասես, որ խնդրություն ունի տորտ կթխես, այս թե ոք է կթխեմ, անունն է Փոլետ, հիմա տորտի անունը տորտ Փոլետ է լինելու, բայց փորձեր եմ անում, տարբեր բաներ եմ փորձում, հիմա օպերատորի ճաշակին էլ չեմ բան անում, վստահում ճիշտն ասած, ինչ թխում եմ, ինչ տալիս եմ ուտի, քաղցրեղենի հետ կապված, ասում են շատ համով է, հիմա տեսնեմ արքան ինչ է, համով է։ Լավնա, ճիշտ, որտեղ ինձ պետք է։ Ինձ ամեն լավը չունես չէ՞ ուտի։ Դու քո։ Մամ, չէ լավը չի։ Ես նա համով է։ Ես չեմ ուզում սկինայել։ Չէ, դա շատ է հացեր չի։ Համով է, այս ճաշնա, որ ստեղ բլթբլթում է ու ոչ մեկի պետք չի։ Պատրաստ է։ Ապսես բերեմ, դի դու սրանից պետք է ուտես։ Չէ, չասես։ Ո, ինչ մարդիկ եք դուք։ Նախ գնացեք իմ շերեփը գտեք։ Այս շերեփ չի։ Լուսին, սա խայտարակություն է։ Ո՞վ է տեսել։ Մինչև ես այս ճաշը այսօր այս ապսեի մեջ լցնեմ, կես ժամ կտևի։ Լուսին, գնա շերեփը գտի։ Դուր փակի գնացել, այլան հետ ապսկեր չի ստեղ։ Շերեփը ուր ես դրել։ Սիրո։ Հա, սիրոպը։
Շերեփը, այն մեծ գթալը, խորը, ladle, ladle-ը անգլերեն։ Լուսին, գնա շերեփը գտի։ Ոչ, կարող ես հոմվորկը տանել, iPad-ը ձերը չի, iPad չի կարող վերցնել։ Վերջ։ Չէ։ Կասեմ։ Հիմա, ու հացը մոռացա։ Առանց հացի չի լուծվի։ Այնքան հին հաց այն վրա ստեմ որ 10 մերելի գլխի։ Ինչ աններ համեմատություններ ու բաներ կար, չէ՞ որ այն ասելու չէր, բայց այդ հացից է հիմա։ Մոտ փրթեմ։ Սա ոչով էինք ուտում, ոչ մի բանով, հենց սենց էլ ուտում էինք, չէ՞ սրա կողքից բան չկար, թթումը թու։ Ինչ պետք է լիներ, ինքը արդեն թթվաշություն ունի մի քիչ։ Դիլ պետք է համը տեսնես, չեմ մոռացել։ No. Մայ փողը ունի։ Ուֆո, օքեյ, դերն էլ հաթի։ Լայնը կարում ենք։ Մայփո, օքեյ։ Անմահական համ ունեմ։ Համով, համով։ Չնկարագրեմ, ձեզանից շատերը գիտեն։ Պատրաստելու եղանակներ տեսակ, հեշտ ու խաղ ու բարեր պատրաստելը։ Իդեթե բաղադրատոմս կգրեմ հեղինե.com բլոգում, իդեթե բաղադրատոմսերը որն ուզում եք փնտրել բլոգում, կարծեմ աջ անկյունում վերևում search mask կա։ Այդտեղ կամ հայատար գրեք, կամ էլ հենց YouTube-ից copy paste արեք։ Մաքրեմ ուզում եմ ասել։ Copy paste արեք այդ search box-ում, որ դնեք, ինչ փնտրում եք կգտնեք, բայց հողումները տեսանյութերի ներքևում են աղադրատոմսերի։ Այդքան բան շատ խոսեցի, բայց այսօր շատ խոսելու օրեր, ինչպես եւ ամեն օր։ Ես գնամ հանգիստ նստեմ, հալալ հաց ուտեմ։